bahsedecek. Rafa adınız. Այդ այդ մասմել է տարի 5 ամիսերն ու բռնված է, այդ վախն ու բաց է այդվել, հա, 2011-ի, կարնավարի իվանդանուս մենք ուսացին, միջև ծանքս խորխս ղրգին ստուգելու, ընդից պատասխանեքավ, դրա այդ պատասխանի տվյալ դեղեր արդեն նշանակեցին, ես իմ բուժումը նոր եմ սկսել, 22 ամիս սկա, ես օրեկան խմում եմ 13 հատ հապ, միատ սրսկում, երկու հատ է սիստեմա, առավոտ իրիկուն, երեկո էլի, ու տենց էլի, ես հիմա սրա, ես մի տարբերությունը զգում եմ, հիմա, ոչ թե ես շատ է, իմ ընկերները, իմ բժիշները, բուժքույրիկները, քաշս էլ ավելացել, որ այս դեղետը ինստրուկցիաները տվել են ձի բժիշները, ես կարդացել եմ, ծանոթացել եմ այս դեղի, ասենք էֆեկտը, ասենք բաբոյնի էֆեկտներն էլ, իրա, հա, որ լավա տեսեմ, որտեպ իմ տարբերությունը զգում եմ, լավա տեսեմ, ինձ թվում է, որ կբուժվեմ,